Միացյալ Նահանգներում անցկացվել է հանրապետական կուսակցության հերթական հեռուստաբանավեճը։ 5 թեկնածուները պրայմերիզին զուգահեռ բանավեճեր են անցկացնում, որոնք ուղղված են կուսակցությունից նախագահական ընտրություններում պայքարելու համար 1 թեկնածու ընտրելու։ Ներկայում առաջատար համարվում է Միտ Ռոմնին, ու մյուս թեկնածուները դեբատի ժամանակ քննադատել են հատկապես գործարար անցյալ ունենալու, ինչպես նաև նրա վարած քաղաքականության համար։ Սա Շաբաթ հարավային Կարոլինայում նախանշված պրայմերիզից առաջ Ռոմնիի հակառակորդների վերջին հնարավորություններից էր նրա նկատմամբ առավելության հասնելու համար։ Հանրապետական կուսակցության թեկնածուն հայտնի կլինի արդեն ամռանը, ով էլ Սպիտակ տան ղեկավարի պաշտոնի համար կպայքարի դեմոկրատ Բարակ Օբամայի հետ։